ներում կան հակասություններ, հարցակնության ավարտից հետո մենք իշխանության հանդես ավարտից հետո իշխանության հանդես Պարոն Գևորգյան, դուք ձեր հարցակնություն սկզբում այսօր մի հայտարարություն արեցիք, որ եթե ես չեմ սխալվում, որ դուք հիշողության հետ կապված խնդիր ունեք։ Պարզաբանեք դատարանին, թե ինչի մասին է խոսքը, ինչով դա պայմանավորվում։ Վիրավորումից հետո ես երրորդ վարկի հանդիզյան տարել, վիրահատվածել եմ, հաստատություններ ունեմ, ոչ խնդիրներ ունեմ, վերակապապար։ Հաստատությունները ունեմ, տեղյակ եմ, որտեղ վիրահատել, որդին եմ վիրահատել, բոլոր թղթերը կա, իրականում այսա կա։ Ես ճիշտ հասկացա, որ բժշկական հաստատություններով կամ ախտորոշումներով արձանագրված է, որ ձեր առողջական վիճակը ազդել է ձեր հիշողության։ Շատ լավ։ Եվ սարում դուք նշեցիք, որ դուք այժմ հանդիսանում եք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ծառայում։ Մանրամասնեք, որտեղ եք, ինչ պաշտոններ զբաղեցնում եք։ Տարածքային պաշտպանության զորքերի մարտական բաժնորդության բաժնի պետ եմ։ Դուք ում եք ենթարկվում։ Ենթարկվում եմ անմիջապես տարածքային պաշտպանության զորքերի հրամանատար։ Շատ լավ, ինչու ես հարցը տվեցի, որտեղ հարցը ևս մի քանի բաների եմ տվել։ Այստեղ այսօր այս հարցակնությանը գալուց առաջ դուք վերադասի որևէ ներկայացուցիչի հետ որևէ քննարկում, խորհրդատվություն ունեցել եք թե ոչ։ Ով է որ այսօր այստեղ հարցակնում է։ Վերադասը գիտի ոստիկանությունը ծանոթում է ունացել է զորամաս, նախկին դատին դատավարությանը որ չեմ եղել, ես պետք է պարտավոր էի գալ։ Մեր զինծառայող ընկերներից խնդիր էր ունեցել, որ հրամանոցը հերթափոխին, երեխան վատառողություններով իր տարել է հիվանդանում, վերադասը միշտ ասեց, որ ես պետք է տանեմ հրամանագրով։ Լուրջ խնդիր կար, ես եմ տալու դրա համար ներկա չեմ եղել։ Այդ առումով ոստիկանությունը ծանոթում եք, ծանոթումը հասել է տարածքային պաշտպանության զորքեր, ես ներկայացել եմ։ Ես միշտ դեռ պարտավոր եմ ներկայանալ, որովհետև ուզել եմ։ Իմ հարցի ենթատեքստը հետևյալն է, այսօր դատարանում ցուցում տալուց առաջ դուք որևէ բացատրության սիմվոլականի կամ որևէ այլ պաշտոնատար անձի հետ քննարկել եք։ Ոչ, ես բնակարանից ու եկել եմ ստեղ։ Դուք հանրային մեղադրողի հարցերին պատասխանում եք, մի քանի անգամ շեշտեցիք դեպքի օրվա մասը, որ դուք տարբեր հեռախոսազանգերի եք պատասխանել, ես դրան ավելի մանրամասն կանդրադառնամ դեպքի բան, բայց հիմա այդ օրը կառավարությունից որևէ մեկը Հայաստանի Հանրապետության կառավարությունից որևէ մեկի հետ հեռախոսով խոսել եք, կամ որևէ մեկի հետ այլ կապի միջոցներով հաղորդակցվել եք։ Խոսել եմ մենակ նախարարին։ Պաշտպանության նախարարի հետ եմ ես հեռախոսակապում։ Այդ խնդրեմ մի մանրամասն նկարագրեք, որ ժամին ում կողմից ա եղել զանգը, ինչ նախաձեռնությամբ, ինչ եք խոսել։ Օպերատիվ հերթապահի զանգով ասում եմ պաշտպանության նախարարը իրավիճակը տեսած զեկուցել է ինչա պատահել։ Դա դեպքի վայրում եք։ Այո։ Այդ է ասում ես զեկուցները։ Հետո իրավապահ մարմիններից տարբեր բարձրաստիճան կառույցներից են զանգում։ Նախարարի մասին է խոսքը։ Ձեր նախաձեռնությունն է եղել զեկուցել պաշտպանության ոչ նախարարն է խաղի արդեն։ Նախարարը որ ժամին։ Դեպքը որ արդեն հասել եմ տեղ ու եթե չեմ սխալվում 20 րոպե հետո ինքը արդեն խաղի մեջ է։ Նախարարը դուք ինչ եք զեկուցել։ Զեկուցել է որ պաժարա ու ազատագրում նշել։ Ինչը տեսել եմ նախարարի զեկուցել։ Այ պարոն Գնդապետ, ինձ ես մի հատ հարց առաջացա, որտեղ դուք նոր հանրային մեղադրողի հարցին պատասխանեցիք, լեգական նախարարի հարցի պատասխանել։ Դուք նշեցիք, որ Վարդենի սոփ եւ ճանապարհին արդեն երևում էր Ազատ գյուղում ու կացարանում այդ հրդեհը։ Մոտավորապես քանի կիլոմետր հեռավորության վրա կլիներ։ Եթե չեմ սամիլի 15 կիլոմետր 15 կիլոմետրից երևում էր այդ մութ գիշերով հրդեհը մեծա ոգելեց։ Մեծ էր արդեն։
տեսել եմ դրա համար կոմունկապետ Աղետյանին խնդիրը դերի ասի ինչքան կարող այդ գնա բեր տենա ինչը բաժանում արդեն բաժանում բայց դա դերել Իսկ որ դուք հասակ հրդեհ եք կարել այդ բանը ավելի ուժ է այո դուք քանի տարեկան կանի պատասխանատվական ծառայության ստաժում եք 95 թվականից մինչև հիմա շուտ 30 տարի Ձեր ծառայության այդ 30 տարիների ընթացքում քանի տարի եք հրամանատարը 4 տարի եք հրամանատարը Այդ ձեր զինվորական ծառայության ամբողջ գործունեության ընթացքում լավ ենթադրենք լավ ձեր վիզուալ ձեր պրոֆեսիոնալ ուրեմն կարողություններից ելնելու եմ այս հարցը տալիս այդ հրդեհը որ դուք տեսաք հնարավոր էր տեսականորեն կամ գործնականորեն այդ հրդեհով տարածքում ողջ մնացած զինծառայող կամ անձ կարող է լինել դեռ չի հասել բայց մի պատկերացնում ասեմ մտածում եմ որ չէ Իսկ որ տեսակ ձեր պատկերացում արդեն համոզվող հələ մինչև այդ ժամանակ դες ուրիշ էր որ կարող է մարդ փրկված Չէ, բայց այդ որ ձեր տեսակ ինչ տպավորություն է որ հնարավոր է հրդեհի ծավալը ձեզ տալիս է հնարավորություն ինչ արձանագրել որ չեն ստից մարդ չի որ չի կարող այո հավիոն մեծ է մեծ դու ահավոր բանում է ընթացքի դեպի ոցոն ուժում հետերով է սա դրա համար ավելի շատ Շատ է Մենք դրան հենց անդրադառնանք ինչ եմ հարցը տալիս որովհետև այլ վկաներ մասնավորապես Հրշեշկամբի հրամանատարը այլ բնույթություն դարձանում բայց ինչ որ խնդրեմ կասեք նախարարին դուք կոնկրետ ինչ եք ձեռքություն Ձերքությունը որ հասել եմ ձերքի վայրում եմ բաժարը երեխեք նախնական տվյալները բոլորը շենքի մեջ շենքի մեջ այո որևէ հələ չեմ էլ իմացել բաց հետո ասում սպայն եմ տեսել տարավ ստորին հələ մնացածին տեղյակ չեմ որ մեջ չեմ ու դա ներկայացել եք նախարարին դեպսել եք նախարարին նախարարի հետ մի անգամ եք խոսել չէ ընթացքից դրա համար ասում իսկ մի ժամ ու կեսից ավել ընթացքից սաղ կապել հեռախոսը համնախարը նորից էր ասում ինչը հանգցերի տապրվում էր 10 րոպե մեկ կապ էին հանում տարբեր իրավապահ մարմիններ ղեկավարներ կապ էին հելում տարբեր կառույցներ մինչև 3 ժամը բոլորը հասել են տեղ արդեն այդ բոլորը ովքեր են իրավապահ մարմիններ ղեկավարությունը Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի բոլոր ծառայության տեղակալները սա Խաղ շտաբի տեղականները այո սա էլ է բոլոր տեղականները այո սա դեղում են տեսուց մարզպետել տեղակալություն այո մարզպետել ու ժամ հետո ամերը ասել են Այսինքն դեռևս հրդեհի մարման գործընթացը բոլորը ներել ավտոգարով չէին կարող իսկ իրավապահ մարմինների ներկայացուցիչներից ով են չեմ ճանաչում բայց բոլորն եղել են հաստատ եղել Զոհված զինծառայողների դերը դուրս բերելու բան են դա խնդրեմ եթե հնարավոր ուղղակի խնդրում եմ որ մեզ համար շատ կարևոր է ովքեր են եղել բարձրաստիճան սպաներից զինվորներից պաշտոնատար անձանցից Դեռ դիագնոզները հանած չեն, իրանք արդեն ընդեղ են, բոլոր իրավապահ մարմինները ոստիկանությունը Այսինքն ղեկավար կազմը դատախազ, ԱԱԾ, ռազմական ոստիկանություն, մարզպետ, գլխավոր շտաբի պետի տեղականները տեղ են եղել, որ զինվորների, զինծառայողների դերը դուրս են բերել։ Բոլորը արդեն դուրս ուտեն նոր հանգցրին, իսատ են, մաս են հանգցրին։ Մնացած արդեն նորից լեզուներ են տանում, դարմեր մարդկանց անուն ազգանները նորից շտաբպետին ղրկել են ցուցակներով հանրակեր են։ Մի հատ հարց տամ էլի, պաշտպանության նախարարին մենակ դուք եք զեկուցել, թե այլ զինվորականներ են։ Արդեն այս կառույցի ղեկավարություններն են պատմում են։ Այսինքն պաշտպանության նախարարը տարբեր բացի ձեզանից այլ անձանցից է զեկույցներ։ Մենք կարող եք նշել ումից է ստացել։ Դե չի դե, բայց հաստատ ստանում, որտեղ ասպես պարտի կապի են Մարզպետը, դատախազը, ռազմական ոստիկանության տարածքի պետը, ձեր այդ ընթացքում որևէ բնույթի խոսակցություն որ ես շեշտում եմ որտեղ այս ընթացքից պատասխանում տեղական խոսակցություն